Բարև սիրելի ժողովուրդ ջան, ողջույն բոլորին։ Այսօր շրտավոր խմորին եմ անդրադառնալ դառնալու նորից, քանի որ շուտով ամանոր է, դեկտեմբեր ամիսն է արդեն, շատերը պատրաստում են։ Ես էլ խոստացել եմ մեր հետևորդներին, որ անպայման ցույց կտամ քայլ առ քայլ, թե ինչպես պետք է պատրաստել, այսօր անդրադառնալու եմ դրան։ Շատ են գրում, շատ են հարցնում, ամբողջ տարվա ընթացքում հարցնում են. Ինչ ալյուր օգտագործենք, ինչ մարգարին օգտագործենք, արդյոք կարելի է կարաքով պատրաստել, ինչպես թխել, ինչպես կրտնակել, այսպես շարունակ։ Անգամ երեքվա մեկնաբանությունների մեջ գրում են, ինչ մարգարին է հարկավոր օգտագործել։ Այդ իսկ պատճառով, քանի որ չնայած մեր էջում արդեն 14 հատ ես ունեմ շերտավոր խմորներ պատրաստած, բայց կապ չունի, այսօր նորից կանդրադառնամ այդ տարբերակին։ Շատ են հարցնում, թե ես որ տարբերակն եմ նախընտրում։ Միասին կպատրաստենք եւ ես ձեզ հերթականությամբ քայլ առ քայլ ցույց կտամ, որն եմ նախընտրում, ինչպես է ճիշտ պատրաստել, ինչ ալյուր, ինչ մարգարին եւ այդպես շարունակ։ Ասենք գործի սիրելիներ, սկսեն պատրաստել։ Ինչ շատ են հարցնում, արդյոք կարող ենք կարաքով պատրաստել։ Իհարկե կարող եք, ես այսօր վերցրել եմ սպրեդ, կարակ, էժան կարակ եմ վերցրել, բայց 82%-անոց յուղայնություն ունի, ես գովաշ չեմ անում, պարզապես ցույց եմ տալիս, ինչ եմ օգտագործում, եւ մալուշնի մարգարիներ եմ վերցրել, Զապարոժսկի, որը ես մենք միշտ օգտագործում ենք մեր խմորեղենների մեջ, շատ որակով են, այսօր մարգարինը չեմ օգտագործի, մենք միայն կարաքով կպատրաստենք։ Պետք է անպայման անգամ մարգարինը, եթե դուք ցանկանում եք օգտագործել, պետք է լինի 82%-անոց յուղայնությամբ, որպեսզի ձեր խմորը լավ ստացվի։ Հիմա սկսենք պատրաստել։ Ինչ է պետք։ Մեզ պետք է հարմար աման, որի մեջ լցնելու են 1/2 կիլոգրամ կարակ։ Մի փոքր կարակը կմանրացնենք, որպեսզի հեշտ հալվի։ Ավելացնում ենք 4 ձվի դեղնուց, իսկ սպիտակուցները մենք կպահենք, որպեսզի հետագայում գաթաների երեսներին քսենք, կամ սրանով մենք կարող ենք մեզ է պատրաստել։ Ավելացնելու եմ մի սուրճի բաժակ գինուկ հացախ։ Անկախ նրանից բաժակը մեծ է, փոքր է, դակապ չունի, գոնե առնվազն մի 4 ճաշի գթալի չափով հարկավոր է խնձորի քացախ ավելացնել 9%-անոց։ Ավելացնում եք 1/2 թեյի գթալ աղ։ Լցնելու ենք տաք ջուր։ Ջուրը լավ տաք վիճակում ենք անում, լցնելու ենք 2 բաժակ լիքը եւ մի սուրճի բաժակ, այսինքն մոտ 700-750 գրամի չափով տաք ջուր ենք ավելացնելու։ Եվ արագ-արագ խառնում ենք լցնելուց հետո, որպեսզի հանգարց ձուն չկտրվի։ Ավելացնում ենք մի թեյի կթալի չափ վանիլային շաքար։ Շատերը հարցնում են, արդյոք կարելի է վանիլային շաքար ավելացնել։ Ես ավելացնում եմ, ժողովուրդ ջան, ինձ չի խանգարում, եթե չեք սիրում, կարող եք խմորին չավելացնել։ Հիմա անցնենք ալյուրին։ Ինչ ալյուր եմ ես օգտագործում։ Ես օգտագործում եմ սովորական Հայաստանում արտադրվող Բաղրամյանի բարձր տեսակի ալյուր։ Դուք էլ օգտագործեք բարձր տեսակի ալյուր, որպեսզի ձեզ մոտ լավ ստացվի։ Ավելացնելու ենք այնքան ալյուր, որ մեր ձեռքերը մաքուր խմորի միջից դուրս գա։ Խմորի համար ես արդեն ալյուրը նախորոք մաղով անցեմ կացրել։ Դա պարտադիր է, որպեսզի ալյուրը թթվածնով հագենա։ Սկսում ենք հեստակ-տակ վիճակում ալյուր ենք ավելացնում, սկսում ենք խառնել։ Նրանք, ովքեր դրսում են ապրում եւ հարցնում են, ինչ ալյուր կարող են օգտագործել, եթե Ռուսաստանում եք ապրում, կարող եք մաքվա ալյուր օգտագործել, շատ ընդդիր որակով ալյուր է ինքը։ Դե աշխատենք միշտ որակով ալյուր վերցնել, նույնն էլ վերաբերվում է կարագին կամ մարգարինին։
կարող եք տեսնել ժողովուրդ ջան, որ որքան լավ է ստացվում, խնդրեմ, երբ որ ալյուրը լցնում եք տեղին, ասենք քանակը տեղին ենք անում, ձեռքը մաքուր խմորի միջից դուրս է գալիս։ Նշանակում է, որ արդեն մեզ մոտ խմորը այլևս ալյուր չի ուզում։ Քանի որ ծեծելու ենք ժողովուրդ ջան խմորը, համապատասխան սեղան ենք ընտրում, ամուր սեղան, որպեսզի հեշտ լինի ծեծելը, հանգիստ լինի խմորը ծեծելը։ Շրջում ենք խմորը սեղանի վրա և 200 անգամ ծեծելու ենք, այսինքն վերցնում ենք խմորը այսպես և խփում ենք սեղանին։ Ես նախընտրում եմ այս տարբերակով խմորը, քանի որ ինքը շատ լավ է ստացվում, գնդերը մեծ է լինում, 7-ը գունդ է լինում, ամեն գնդից 10-12 հատ գաթայա ստացվում, շատ ձեռնատու է, դրա համար ես նախընտրում եմ այս ծեծովի խմորի ծեծելու համար, դե եթե դժվարանում ենք, տնեցիկին կանչում ենք, գալիս են օգնում են, պետպես շարունակ, այնպես որ սա նաև մարզանք է մեզ համար, անցնենք սկսենք ծեծել։ Դու կերած խմածս լավ էլ ծեծում ես։ Ոչինչ, աշխատեք, որ առողջ ենք։ Ծեծեցինք, վերջացրեցինք, միջև երկու բերան հարս ու կիսուր խոսացինք, ծեծեցինք, վերջացրեցինք, այնպես որ ժողովուրդ ջան, մի տրտնջացեք, պատրաստ եք շատ լավն է, հիմա մեր խմորը կբաժանենք 7-ը գնդի։ Խնդրեմ, նայեք տեսեք, երբ որ մենք գունդը ծեծում ենք, ինքը հասունանում է խմորը, շատ որակով աստացում, շատ լավ ալինում։ Շրենք գնդերը, ստացանք 7-ը գունդ, 474 գրամ, 480 գրամ նայած գնդի, ժողովուրդ ջան, 100 գրամ էլ կավելանա, 3 անգամ երբ որ կարակը քսենք, արդեն մեզ մոտ համարյա 580 կամ 600 գրամանոց գնդեր կունենանք։ Կդնենք տոպրակների մեջ և կդնենք սառնարան, պետք է անպայման թողնենք մի կես ժամ, մի ժամ թող լավ սառի, որպեսզի հետո կարողանանք նորմալ կարակ քսենք։ Գնդերն արդեն բավական սառել են, հանգստացել են, հիմա կդնենք մի կողմ, հարկավոր է կարակը թուլացնել, կդնեմ միկրոալիքային վառարանի մեջ, որպեսզի թուլանա։ Ամեն գնդին ես սկսելու եմ մոտ 100 գրամ կարակ, 3 մասի կբաժանեմ և կքսեմ, 100 գրամ կարակը կբաժանենք 3 մասի և ամեն գնդին 3 անգամ կքսենք։ Որքան փափուկ լինի կարակը, ժողովուրդ, այնքան դուք ավելի արագ ու հեշտ կքսեք ու ավելի լավ կստացվի ձեզ մոտ, հավասարաչափ կարակը կքսվի, համ հեշտ կլինի, համ էլ որակով կլինի։ Կարակը կսելուց հետո արդեն պետք է ծալենք, ծալեք ոնց գիտեք, ոնց ձեր սիրտը ուզումը, ինչպես որ ցանկանում եք, ով որ կասի, որ այսպես ծալեցի լավ չստացվեց, այնպես ծալեցի լավ չստացվեց, այդպիսի բան չկա ժողովուրդ, դրանք դատարկ բաներ են, ամենակարևոր բանը, որ խմորը լավ լինի, հետո մոռացա ասեմ, որ խմորի համար ես օգտագործել եմ 2 կիլոգրամ
200 գրամ ալյուր։ Առաջին անգամ այսպես եմ միշտ փաթաթում, դուք տեսած կլինեք իմ տեսանյութերում, եւ շերտերը շատ է լինում եւ շատ արագ է ստացվում։ Նորից դնում ենք տոպրակի մեջ եւ 2 ժամով դնում ենք նորից սառնարան, որ սառի։ Եթե ժամանակ չունեք, կարող եք երեկոյան գրտնակել, կարաքը քսել, թողնել առավոտյան երկրորդ անգամ գրտնակել, ոնց ձեր սիրտը ցանկանում է, այնպես էլ արեք։ 2 ժամ սառելուց հետո գրտնակում ենք եւ երկրորդ անգամ ենք կարաք քսում։ Մենք մեր աշխատանքը ժողովրդջան վերջացրեցինք, գնդերը 3 անգամ կարակը քսեցինք, արդեն պատրաստ է։ 3-րդ անգամ կարակը քսելուց հետո ննում ենք սառնարան, անպայման 1 օր, որպեսզի լավ սառի եւ գնդերը հանգստանա։ Ինչու 1 օր, պարտադիր 1 օր պետք է մնա սառնարանում։ Դրանից հետո արդեն հարկավոր է գնդերը դնել սառցախցիկ։ Դնում ենք սառցախցիկ, որ չփչանա։ Եթե երկար մնա սառնարանում, գնդերը հնանում են, պեսքից ընկնում են, սև պտեր է առաջանում գնդերի վրա, իսկ դա հաճելի չի, արդեն հնանում է գունդը։ Դրա համար անպայման պահում ենք սառցախցիկում։ 2-3 ամիս կարող եք գունդը պահել սառցախցիկում։ Հիմա ես կդնեմ 1 օր սառնարանում, որ սառի, հետո անպայման մի գունդ պարտադիր անպայման կթխեմ եւ ցույց կտամ։ Այսօր էլ այսքանը, սիրելի ժողովուրդ ջան, ցտեսություն, միշտ նոր հանդիպում։